også var stort for Rømi, jeg var det mest. Det var det eneste på listen med videre. For at sige, at det var der, hvor John Abad og John Hvi, hvor Bolo deres gældig med, hvor på skudtunne. Det var der ordner et kæs på rabanen, og var stort. Bolo der ordner et tog kæs på rabanen. Asgir et tog urakhanan, og urakhutjan bjergken, kan i vores ordnerin, artarutjan piti dates. Og երկրի ազգերին դու պիտի առաջնորդես։ Թող ժողովուրդները քեզ փառաբանեն, ով Աստված, բոլոր ժողովուրդները թող քեզ փառաբանեն։ Այժմ երկրի պտուղը կշատանա ու Աստված մեր Աստված մեզ օգնի։ Աստված մեզ օգնելու է ու երկրի բոլոր ծակերից նրանից վախենալու են։ Երբևէ այնպես պատահել է, որ դու հայտնվես մթության մեջ։ Պատկերացնում ես, օրինակ, հայտնվես որևիցե սենյակում, և դու հաստատ չես կարող որևիցե բանի չբախվել, քանի որ մութ է։ Իսկ եթե լույսը վառես, դու խնդիր չես ունենա, այնպես չէ։ Երբևէ մտածել ես, ինչ վատ բան է խավարի մեջ ապրելը։ Աստվածաշունչը պատմում է մի մարդու մասին, ով ապրում էր մի գեղեցիկ քաղաքում։ Այդ քաղաքի անունը Երիքով էր։ Երիքովը հայտնի էր իր մեծ արմավենիների ծառերով։ Նա նաև հայտնի էր բուրումնավետ գեղեցիկ վարդերով։ Պատկերացնում եք, այս մարդը ծնված օրվանից ապրում էր խավարի մեջ։ Ինչ է սա նշանակում, որ նա իր ծնված օրվանից չէր տեսնում։ Այսինքն նա ապրելով այդ գեղեցիկ քաղաքում երբեք չէր տեսել գեղեցիկ ծաղիկը, երբեք չէր տեսել մարդկանց դեմքերը։ Նա միայն լսել էր նրանց ձայնը և նաև ոտնաձայները նրանց։ Նա ոչինչ չէր տեսնում։ Նրա համար աշխարը միշտ ավելի խավար էր, քան խավար գիշերը։ Նա կույր էր։ Գիտես, որ մարդկանց կյանքում կարող է մեկ այլ խավարը լինել։ Քեզ Մհեր անունով մի տղայի մասին եմ ուզում պատմեմ։ Նա դպրոց էր գնում ավտոբուսով և ճանապարհին պատմում էր շատ սուտ-սուտ պատմություններ։ Նա նաև սպառնում էր իրենից ավելի փոքր տղաներին։ Նա հաճախ էր խաբում խաղերի ժամանակ, դպրոցում նա շատ լավ ստեր էր հորինում, որպեսի ջրից չոր դուրս գար։ Նա տեսնում էր աչքերով, սակայն նրա կյանքը խավարի էր նման, քանի որ նա այնպիսի քայլեր էր անում, որ խավարի էին նման։ Աստծո դեմ գործած մեր սխալները Աստվածաշունչը նկարագրում է ինչպես խավար։ Մհերի կյանքը այս խավարին էր նման, իսկ քո կյանքը ինչի է նման։ Գուցե մայրիկն ասեց, որ շոկոլադ չուտես, միջև չճաշես, իսկ դու կերար ճաշից առաջ, Աստված ինչու է դա խավար համարում։ Նա քեզ պատվիրում է հնազանդվել ծնողներիդ, իսկ երբ չես հնազանդվում, խավարը պատում է կյանքդ։ Ուստի քո կյանքում խավար կա, ինչն ավելի վատ է, քան կուր լինելը։ Ամեն առավոտ Բարդիմյոսը Երիքով քաղաքի դարպասների մոտ կանգնում էր և փող էր մուրում, քանի որ նա ուրիշ աշխատանք չէր կարող ունենալ, որպեսի հոգար իր նյութական կարիքները։ Համոզված եմ, Բարդիմյոսը չէր ցանկանում ուրալ, սակայն այդ ժամանակներում քույրերը հատուկ աշխատանքներ անելու կրթություն չէին ստանում, ինչպես հիմա, եթե միայն նա կարողանար ուրիշների պես գումար վաստակել, եթե կարողանար։ Օր-օրի ետևից նա մուրում էր փոշոտ փողոցներով, կան մարդիկ, որ նկատում էին նրան, իսկ այն շատ մարդիկ, ովքեր անտարբեր անցնում էին, չեն էին նկատում այդ մուրացկանին։ Նրա համար կյանքը շատ անհետաքրքիր էր և միապաղաղ։ Նա երախտապարտ էր այն ընկերների համար, ովքեր ժամանակ էին հատկացնում և իր հետ խոսում էին։ Նրա համար նրանք լուր բերող մարդիկ էին, ովքեր բերում էին լուրեր քաղաքից։
Մի օր Բարդեմյոսի ընկերները մի հանալի լուր հայտնեցին նրան, երևի այսպես էր պատահել. «Լսել ես Նազովրեցի Հիսուսի մասին»? Ուրախացած հարցնում էին նրանք. «Ոչ», պատասխանեց Բարդեմյոսը. «Ո՞վ է նա»? «Ոմանք կարծում են, նա Աստծո падգամաբերն է, մարգարեն», բացատրեց ընկերներից մեկը. «Իսկ ոմանք ասում են, որ նա փրկիչն է, ում Աստված խոստացել էր ուղարկել», ավելացրեց երրորդը. «Գիտես, նա ինչ մեծ հրաշքներ է կատարել Գալիլեայում, նա տարբեր մարդկանց է բժշկել և նաև մի բան լսեց, որ նրա համար շատ կարևոր էր. Նրանք ասացին, որ Հիսուսը քույրերին տեսնել է տվել»։ «Նա քույրին տեսնել է տվել»? Հուզված մտածեց Բարդեմյոսը. «Հետաքրքիր է, Հիսուսը կկարողանա ինձ տեսնել տա»։ Երևի այդ օրվանից Բարդեմյոսը Հիսուսի մասին էր մտածում, նրա հրաշքների, նրա գործերի, և իր մեջ հույս էր արտնացրել, որ Հիսուս կարող էր բժշկել նրան։ Հնարավոր է, որ այդ Հիսուսը, ով հրաշքներ էր անում, խոստացյալ փրկիչն էր։ Արդյոք նա կգար ու տեսողություն կտար Բարդեմյոսի քույր աչքերին։ Բարդեմյոսը դեռ նստած մուրում էր խավարի մեջ։ «Միթե չես ցավում նրա համար, իսկ ինչ ես զգում այն մյուս խավարի կապակցությամբ, որի մասին խոսեցինք, մեղքի ու սխալի խավարի»? Աստված ուզում է, որ անհանգստանաս դրա համար, որովհետև այդ խավարը զայրացնում է Աստծուն ու քեզ բաժանում նրանից։ Աստված մեղքի ու սխալի ճիշտ հակառակն է, նա սուրբ ու բարի է։ Աստվածաշունչն ասում է, Աստված լույս է, և ոչ մի խավար չկա նրա մեջ։ Նա չի կարող մեղքին մոտ լինել, նա բարի է, արդար, ու պետք է պատժի մեղքը, նա պետք է պատժի քո բոլոր սխալները։ Եվ գիտես, այդպես խավարի մեջ մնալով դու Աստծուց բաժանված կլինես։ Շատ հաճախ մենք չենք էլ իմանում, որ մենք այդ խավարի մեջ ենք, ինչպես օրինակ Բարդեմյոսը չէր իմանցել, որ կա մեկը, ով կարող էր իրեն տեսողություն տալ, ազատել իրեն այդ խավարից, և վերջապես նա հույս ուներ, որ կարող է այն մեկը, այն ում մասին որ խոսում էին, Հիսուս Քրիստոսը, բժշկել նրան և ազատել այդ խավարից։ Շուտով մոտենում էր հրեաների ամենակարևոր տոնը՝ զատիկը։ Բոլորը գալիս էին Երուսաղեմ, որպեսզի նշեին դա։ Եվ Հիսուսը իր աշակերտների հետ նույնպես պետք է գար Երուսաղեմ։ Երուսաղեմ գալուց առաջ նախ նա պետք է անցներ Երիքով քաղաքով, և աշակերտները շատ շփոթված էին ու տխուր, որովհետև Հիսուսը մի բան էր ասել նրանց, և նրանք չէին հասկանում դեռ Հիսուսի խոսքերի իմաստությունը։ «Երբ Երուսաղեմ հասնեմ, քահանապետները դպիրները ինձ կձերբակալեն ու մահվան կդատապարտեն, նրանք հեթանոսների ձեռքը կմատնեն, նրանք կթքեն ինձ վրա ու կծեծեն, հետո կսպանեն ինձ, բայց մեռնելուց 3 օր անց ես հարություն պիտի առնեմ»։ Տեր Հիսուս Քրիստոսը իսկապես յուրահատուկ անձնավորություն էր։ Կարող ես մտաբերել Բարդեմյոսին, ինչ պատմեցին նրա մասին երեխաներ։ Ասացին, որ նա մարդկանց սովորեցնում էր երկնքի մասին, Աստծո մասին, ինչպես նաև ասացին, որ նա մեծ հրաշքներ է կատարել, օրինակ առողջացրել է հիվանդներին, բժշկել է քույրերին, բժշկել է աղերին։ Նա կարող էր անել այդ ամենը, քանի որ նա Աստված է։ Նա Աստծո միակ որդին է, ով երկնքից երկիր եկավ, և նա այս երկրում ապրելով երբևիցե, որևիցե մի փոքրիկ մեղք անգամ չգործեց, քանի որ դա Աստծո ծրագիրն էր, որ նա պետք է գար ապրեր այս երկրի վրա և հաղթեր մեղքին։ Նա խաչի վրա մահացավ, բայց մահացած չմնաց, նա երրորդ օրը հարություն առավ, նա հաղթեց մեղքի խավարին, նա հաղթեց մահվան, քանի որ նա Աստծո որդին է։ Նա ուզում է, որ յուրաքանչյուր մարդ, ում նա ստեղծել է, նույնպես ազատվի այդ խավարից, հաղթի այդ խավարին, և դրա միակ լուծումը այն է, որ յուրաքանչյուր մարդ գիտակցի, որ ինքը մեղքով է ծնվել, և ինքը այդ մեղքի խավարի մեջ է, և միայն այդ խավարից իրեն կարող է ազատել Հիսուս Քրիստոսը, ով խաչի վրա մահանալով վերցրեց այդ խավարի պատիժը իր վրա։ Եվ աշակերտները դեռ չէին հասկացել Աստծո ծրագիրը, չէին հասկացել Տեր Հիսուսի խոսքերի խորությունը, իմաստությունը, թե ինչու համար էր Տեր Հիսուս նրանց այդ ամենի մասին պատմում։
Նրանք շատ շփոթված էին եւ չէին հասկանում, ինչու պետք է Հիսուս մահանար։ Չէ՞ որ նա հրաշքներ է գործում, նա իրենց վարդապետն է, նա Աստծո որդի է։ Չնայած մեր կյանքի խավարին Աստված սիրում է մեզ։ Հիսուս Քրիստոսը ամենամեծ ապացույցն է այն սիրո, որ Աստված սիրում է ինձ եւ քեզ, որովհետեւ Աստված տվեց իր միակ որդուն, որովհետեւ ճուզեց, որ ես եւ դու իրենից բաժանված լինենք։ Այս նույն Աստված նաեւ սիրում էր Բարդիմեոսին եւ չէր ուզում, որ Բարդիմեոսը խավարի մեջ մնար եւ իր հույսը անհույս մնար։ Այդ իսկ պատճառով, երբ որ Տեր Հիսուսը մտնում էր արդեն Երիքով, ուր որ Հիսուսն էր, այնտեղ շատ մարդիկ կային։ Այդ օրերին Բարդիմեոսը շատ զբաղված էր, քանի որ քաղաքում շատ-շատ մարդիկ էին գալիս գնում, եւ դա նաեւ իր համար կարելի ասել շահավետ էր, քանի որ ավելի շատ գումար կարող էր մուրալ։ Սակայն այդ օրերին հանկարծ Բարդիմեոսը մուրալու ժամանակ լսեց, ինչ որ մարդիկ խոսում են, որ Հիսուս Նազովրեցին է եկել, Երիքովի միջով քայլում է։ «Համոզված եմ, նա ինձ տեսողություն կպարգևի», մտածեց նա։ Եվ լսելով մարդկանց ուրախ ձայները, նա հասկացավ, որ Հիսուսը շատ մոտ է իրեն, եւ ինչ որ անսովոր բան էր կատարվում, նա երևի ձայն տվեց։ «Ինչ է կատարվում, ինչի համար են այստեղ այսքան մարդ հավաքվել»։ «Հիսուս Նազովրեցին է գալիս», պատասխանեցին մարդիկ։ «Հիսուս Նազովրեցին»՝ բացականչեց Բարդիմեոսը հուզված եւ շատ դողացող ձայնով։ «Պետք է գնամ Հիսուսի մոտ», մտածեց նա, բայց իհարկե նա չէր կարող ինքնուրույն գնալ, չէ՞ որ երեխաներ, նա կույր էր, նրան պետք է ինչ-որ մարդիկ օգնեին, բայց այդ ժամանակ բոլորը զբաղված էին Հիսուսին տեսնելով, խոսելով նրա հետ, եւ ոչ մեկ կարևորություն չէր տալիս, որ Բարդիմեոսն է կարիք ուներ Հիսուսի։ Այդ ժամանակ Աստվածաշունչը ասում է, որ Բարդիմեոսը սկսեց կանչել Հիսուսին. «Հիսուս, Դավթի որդի, ողորմիր ինձ»։ Շուրջ բոլորը հավաքվածները սկսեցին սաստել Բարդիմեոսին, ասելով՝ «Լուր մնա»։ Սակայն Բարդիմեոսը նրանց ուշադրություն չդարձրեց, նա չէր պատրաստվում որևէ մեկին թույլ տալ իրեն ետ պահել Հիսուսի օգնությունից, եւ նա ավելի ուժեղ ձայնով սկսեց գոչել. «Միակից, ով կարող էր իրեն տեսնել տա»։ Հնարավոր է, որ շատ մարդիկ փորձեն քեզ ետ պահեն Հիսուսին հավատալուց կամ քո հույսը Հիսուսի վրա դնելուց։ Օրինակ, կարող է մեկը քեզ ասել. «Մի հավատա դրան, դու այդպես էլ ես լավը»։ «Ինչ մեղ, ինչ մեղավոր»։ Մեկ ուրիշն էլ կարող է քեզ ասել. «Եթե հետևես Հիսուսին, քեզ հետ ընկերություն չեմ անելու»։ «Եթե դու դառնաս հավատացյալ, քեզ հետ ընկերություն չեմ անի»։ Մի մեծահասակ է կարող է ասել. «Դու դեռ շատ փոքր ես Աստծուն հավատալու համար»։ Թույլ մի տուր, որ ինչ որ մեկը կանգնեցնի քեզ, եթե իսկապես ցանկանում ես, որ Հիսուսը հեռացնի քո ողջ խավարը սրտի մեջի, թույլ տուր, որ նա օգնի քեզ, ճիշտ այնպես, ինչպես Բարդիմեոսը ուշադրություն չդարձրեց ոչ մեկի ասացներին»։ Նա ավելի ուժեղ ձայնով բացականչեց. «Որդի Դավթի»։ Սովորականից ավելի ուժեղ էր նրա ձայնը. «Ողորմիր ինձ»։ Հիսուսը կանգ առավ ու լուր սպասեց. Որքան շատ էր նա սիրում Բարդիմեոսին, եւ նա սիրում է ինձ ու քեզ։ Հիսուսը սիրում էր Բարդիմեոսին, ուստի ասաց. «Կանչեք նրան, ինձ մոտ բերեք»։ «Բարդիմեոս, վեր կաց»։ «Նա կանչում է քեզ»՝ խանդավառ ասացին մարդիկ։ Բարդիմեոսը վեր ցատկեց եւ մոտեցավ Հիսուսին։ Մինչ Բարդիմեոսը շունչակտուր սպասում էր Հիսուսի խոսքին, Հիսուսը նրան ասաց. «Ինչ ես կամենում, որ անեմ քեզ»։ «Տեր», ասաց Բարդիմեոսը, գիտակցելով, որ խոսում է Աստծո հետ, «ուզում եմ, որ աչքերս բացվեն»։ Նա հստակ գիտեր ինչ էր ուզում։ Նա ցանկանում էր ազատվել խավարից, ուրիշ ոչինչ նշանակություն չուներ նրա համար։ «Իսկ դու, արդյոք հիմա քեզ համար շատ կարևոր է, որ դու կյանքիցդ հեռացնես մեղքի ողջ խավարը»։ «Եթե այո, ապա դու էլ դիմիր Հիսուսին»։ «Ներողություն խնդրիր քո սխալների համար, քո մեղքերի համար»։
եւ նա կազատի քեզ մեղքի խավարից։ Բարդիմյոսը հավատում էր, որ Հիսուսը կարող է իրեն տեսողություն տալ։ Երիքովում եղած մարդկանց միջից միայն Հիսուս կարող էր օգնել նրան, եւ այնտեղ նա սիրով խոսում էր կույր մուրացկանի հետ։ Բազմության մեջ աղմուկը դադարեց, բոլորը հետևում էին Հիսուսին։ «Տես», ջերմորեն ասաց Հիսուսը։ Այդ պահին կարծես կապանքը վերցվեց նրա աչքերից։ Բարդումիոս այլևս կույր չէր, նա տեսնում էր, նրա աչքերը տեսան։ Ինչ եք կարծում, առաջինը ում տեսավ։ Ես կարծում եմ, որ նա առաջինը փրկչի բարի եւ սիրող աչքերը տեսավ։ Նա տեսավ արևի լույսը, նա տեսավ մարդկանց, նա տեսավ իր քաղաքը։ Սա մեծ հրաշք էր, որը միայն կարող էր անել Աստված, հենց ինքը Հիսուս Քրիստոս։ Բարդիմեոսի սիրտը ուրախությունից պայթում էր, նա այնքան ուրախ էր, նա փառաբանում էր Աստծուն, քանի որ հեռացրել էր իրենից խավարը։ Քեզ համար նույնպես կարող է այսօր այդպիսի ուրախություն լինել, եթե դու էլ խավարից ուզում ես ազատվել, դառնալ այնպիսին, ինչպիսին որ Աստված է ուզում. Սիրող, օգնող, ներող, ծնողներին հնազանդվող Աստված ընդամենը դա է ուզում քեզանից, որ դու կանչես իրեն եւ նա քեզ կպատասխանի։ Գիտեք ինչու, որովհետեւ Աստվածաշունչն ասում է, որ Տեր Հիսուսը հենց ինքը իր համար ասեց. «Ես եմ աշխարհի լույսը, ով իմ ետևից գա, նա խավարի մեջ չպիտի գնա»։